վերինչ վերաբերում է ծանոցումներին, այստեղ եւ նաեւ վերահասարակումներին, այսպես ասած, ծանոցումների մասում փոփոխություն որևէ չկա, ընտրված տարբերակը, որ ճանապարհային ոստիկանությունը իրականացնում է ծանոցում պատվիրված փոստով, այսինքն հետադարձ ծանոցման փոստի եղանակով նույնն է, դրանից ավելի լավ տարբերակ ցավոք դեռևս չկա մշակված եւ մտածված, ավելի լավ տարբերակ միգուցե կարող է լինել կամավոր ծանոցման եղանակներից օգտվելը, ասենք, չգիտեմ, էլեկտրոնային փոստով կամ բջջային հեռախոսով, դրա համար նախատեսել ենք մեխանիզմներ, որ եթե անձինք իրենց նույնականացման քարտի հետ միասին կստանան էլեկտրոնային փոստ, իսկ դա արդեն այս տարի գործի այդ համակարգը, այդ էլեկտրոնային փոստով կարող են ունենալ ծանոցումներ, այսինքն ներկայացնել դիմում եւ ծանոցումները ստանալ այդ էլեկտրոնային փոստով, բայց դրանք բնականաբար կլինեն միայն կամավոր ընթացակարգ եւ պարտադիր ընթացակարգ, որ բոլորին այդ եղանակով գնա, դեռևս չունենք փոփոխություն։ Ինչի մասով ժամը մասը նոր փոփոխություն չկա, ինչ որ կա անցած անգամվան նույնն է, այսպես պահին այս նոր փոփոխությունը որևէ բան չի փոխվում։ Չէ, մենք ճիշտ ենք գտնում, որ վարորդները պիտի իրենց տրանսպորտային միջոցը հաշվառվեն այն տեղերում, որտեղ իրենք բնակվում են, եւ այսինքն պետք է նախ վարորդները պետք է պահպանեն իրենց կատարեն իրենց պարտականությունները, իսկ օրենքով սահմանված է, որ տրանսպորտային միջոցը պիտի լինի հաշվառված այնտեղ, որտեղ դրա սեփականատերն է հաշվառված։ Մենք հաշվում ենք տրանսպորտային միջոցը մեր սեփականից, մեր հաշվման վայրում, հետո փոխում ենք մեր հաշվման վայրը, տրանսպորտային միջոցը մնում է հաշվված հին վայրում, ու հետո ծանոցները գնում են մի հատ լրիվ ուրիշ մարդու տուն, որը մենք արդեն օտարել ենք այդ տունը մեր նայած ժամանակին, հետո բողոքում ենք, որ չենք ստանա, բնականաբար չենք ստանա, որովհետեւ ծանոցները գնում են այլտեղ, պետք է տրանսպորտային միջոցը եւս հաշվառել նոր բնակության վայրով։ Եթե մեր վարորդները կատարեն իրենց այդ պարտականությունը, ես վստահ եմ, որ 99.9% եթե չասենք ավելին, ծանոցները տեղ կհասնեն, որտեղ խնդիրների մեծ մասը հենց կապված է այդ հանգամանքի հետ։ Մյուս դեպք, դրա համար երբ որ մենք ուղարկում ենք օրենքն համակրել է հետևել դրույթները, ճիշտ ասած այս փոփոխությունը ինչի վերաբերում, բայց եթե հարցնում եք, ասեմ ողակի, մենք համակրել ենք հետևելը, որ եթե մարդ ու իրեն ուղարկված հասույով չի ստանում ծանոցում, մենք մի անգամ եւս ուղարկում ենք նրա տվյալ հաշվառման վայրի հասույով, այսինքն այն հասույով, որը արկա է բնակության պետական ռեգիստրում, եթե այդ դեպքում եւս չի ստանում ծանոցումը, այսինքն չի բնակվում նաեւ այն հասույով, որը հետագայում նաեւ իր հաշվառման վայրի հասը է որպես նշել, ապա այդ դեպքում նոր մենք տեղադրում ենք ազդարարային կայքում, որից 3 օր հետո նոր մտնում է ուժի մեջ, որից հետո հաշված 2 ամսվա ընթացքում հնարավորություն ունի եւս դա հետ ծանոթանալու եւ վճարի, այ դրանից հետո նոր 3 ամսվա ընթացքում ուղարկում ենք հարկադիր կատարման ծառայություն։ Այսինքն այդ իրավախախտումը կատարելու օրվանից մինչեւ հարկադիր կատարման ծառայություն ուղարկելը մեր կողմից անցնում է առնվազն 4 ամիս ժամանակահատված։ Եվ եթե այն անձ, ով գիտի, որ իր տրանսպորտային միջոցը հաշվառված չի, ընդեղ այնտեղ, որտեղ ինքն է հաշվառված, հնարավորություն ունի 4 ամսվա ընթացքում ծանոթանալ այդ վարչական ակտին։ Այստեղ ուզում եմ ասել, որ չէ, ներերություն, ես համանդրման դրույթի հետ կապված ասեմ, շատ կարևոր է եւ չպատասխանեցի համանդրման հարցին, պատասխանեմ ձեր հարցին բլին եւ ուղղակի ցավում եմ, որ մի մասը գնացի լրատվամիջոցների, այդ համանդրման մասով չնա ձերի հայտարարությունը ավելի բան կլինի։ Նախատեսվել է երկու տարբերակով է այս անգամ, այսպես ասած, համանդրման դրույթը, վաստակապես 2012 թվականի հունվարից մինչեւ 2015 թվականի հունվարի 9-ը կայացված վարչական ակտերի դեպքում, երբ այդ վարչական ակտի հասցեատերը կվճարի ակտով նշանակված տուգանքի գումարը, այսինքն մայր գումարը, 12-ից մինչև 15-ի հունվարի 9-ը ներառել ակտերի մասին է խոսքը, կվճարի մայր գումարը, կազատվի բոլոր տեսակի տույժերից եւ հարկադիր կատարման գործողությունների համար ծախսեր այդ վճարելու պարտականությունից, 2012 թվականի հունվարի 9-ից հետո կայացված վարչական ակտերի դեպքում, 15-ի հունվարի 9-ից հետո կայացված վարչական ակտերի դեպքում, այսինքն անցած տարվա ընթացքում ընդունված ակտերի մասն է խոսքը, եթե կվճարի մայր գումարը, կազատվի դրա համար հաշվագրված տույժերից, այսինքն 25% կամ 50% ավելացումներից, բայց այս դեպքում ստիպված կլինի վճարել դատական ակտերի հարկադիր կատարման համար կատարված ծախսերը։ Ինչով է այս երկու տարբերությունը պայմանավորված, որովհետև նախորդ անգամվա կատարված փոփոխությունը ուժի մեջ է մտել հունվարի 9-ին 2015 թվականի, հետևաբար այդտեղ կա նաև ծանոցման ընթացակարգերի այդ նոր մեխանիզմը, որի դեպքում արդեն իսկ անցնում էր որոշակի փուլեր այդ մեքենայի գրանցման հասցե, հետո իր հաշվառման հասցե, հետո ազդարարեմ, հաշվի առնելով դա 2015 թվականի հունվարի 9-ից հետո կայացված վարչական ակտերի դեպքում ազատվի միայն ճանապարհային ոստիկանության կողմից հաշվագրված այդ դուժերից 25%, 50%, ազատվում է ընդհանրապես ամեն ինչից։